Մի հապաղիր կարոտյալին բարություն անել, երբ քո ձեռքը կարող է օգնել նրան։ Չասէ թէ՝ «Գնա, կը գաս, վաղը կը տամ», մինչդեռ կարող ես բարութիւնդ անել, քանի որ չգիտես թէ վաղն ինչ է բերելու քեզ։ Չարիք մի նիւթիր բարեկամիդ դէմ, որը քեզ վստահում է եւ յոյս է դրել քեզ վրայ։ Զուր տեղը մի թշնամացիր մարդու հետ վիճելով, որ նա քեզ չարիք չպատճառի։ Զգուշացիր չարագործ մարդկանց նախատինքներից եւ մի նախանձիր նրանց ճանապարհներին, քանզի անօրէնը պիղծ է Տիրոջ առջեւ եւ չի հաղորդակցում արդարների հետ։ Տիրոջ անեծքն ամբարիշտների տներում է, մինչդեռ արդարների տներն օրհնւում են։ Տէրը հակառակ է ամբարիշտներին, նա շնորհ է տալիս խոնարհներին։ Փառքը պիտի ժառանգեն իմաստունները, իսկ ամբարիշտները պիտի բազմացնեն իրենց անարգանքը։